Բարև ձեզ, ես բժիշկ Տիգրան Գրիգորյանն եմ։ Այսօր իմ շատ լավ օգնականը Լևոն Սադոյանը չարաճճիության արդյունքում վնասել է պարանոցի ծծուրակային հատվածը և թիակը վերբարձրացնող մկանների լավ տրիգեր է ձևավորել։ Իհարկե, խնդիրը նոր չի, որոշակի սպորտային տրավմաներից հետո է մնացել որպես մնացորդ, և այն երկարաժամկետ միակողմանի ձգման և պտտման արդյունքում ձևավորել է պարանոց օքսիպիտալ հատվածային ֆունկցիոնալ բլոկ։ Այսինքն՝ ատլանտի և ծոծրակոսկրի հատվածում և ատլանտի և աքիսի հատվածում։ Այսինքն՝ պարանոցի առաջի երկու ողերի մակարդակ։ Հիմա մի թեթև թեքելով սկսում ենք ճզմելով և թույլ կիսապտույտ շարժումով օքսիպիտալ հատվածի լարված մկանների ցավը հանել։ Ցավոտ է այստեղ։ Այո, ջան։ Օ, լավ ցավոտ է։ Ինչ ենք անում։ Վերցնում ենք հետ տեղաշարժ։ Լավ է։ Մի թեթև երկարացնում ենք, ներառելով ուսը, հրի ձեռքից, 3, 4, 5, 6, 7, 8։ Թուլացանք։ Ցավը մի քիչ կա։ Մի քիչ կա։ Կրկնում ենք նույնը, գլուխը հրում ես ձեռքից դեպի ինձ։ 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, թուլացանք, թուլացանք։ Ցավը Ահագին թուլացավ։ Թուլացավ։ Հիմա հակադարձ։ Շարժում ենք հիմա։ Ցավը Համարյա չկա։ Համարյա չկա։ Խորքում ցավ կա։ Տենց չէ։ Այդ նշանակում է հենց նոր քո կյանքը փրկեցինք։ Այսքանը։